Շնորհակալ եմ, պարոն քաղաքապետ, հարգելի գործընկերներ, անկեղծ ասած, մի պահ շատ է ուրախացել, եւ երբ հասկացա, որ ի վերջո այս 2 տարի հետո կլինի ի վերջո այն դրվակը, երբ կարողանանք թեկուս մեր կողմից անպատրաստ, բայց իհարկե հաշվի հարգելով, որ պարոն Մարությանը ի վերջո բարեհաճեց եւ եկավ, գոնե մի քանի մտքերի փոխանակում կազմակերպել կամ Օրինակ, նիստի ավարտից հետո մտքերի փոխանակման ժամանակ շատ պարզ խոսել, բայց ցավոք պարոն Մարությանը ինչպես 2 տարի առաջ որոշեց ելույթ ունենալ եւ թողնել դալիճից գնալ պատասխան ելույթներ չլսել, ինչպես նախընտրական շրջանում որոշեց դեբատների չմասնակցել եւ նույնպես հակառակ կարծիք եւ գոնե որևէ դիալոգ չունենալ գործընկերների հետ, այնպես էլ այսօր որոշեց հենց բյուջեի քննարկումից 5 պակաս գալ այս ամբիոնում ունենալ ելույթ եւ նույնպես չլսել եւ նքել այս դալիճը։ Ես իհարկե լիահույս եմ, որ եթե որ մենք դեռ առիթներ կունենանք, եթե դրա համար պետք կլինի եւս 2 տարի, ես օրինակ անկեղծ ասած այդ տարբերակն եմ դիտարկում, որ ի վերջո այդ առիթը կստեղծվի, որպեսզի մենք քննարկենք միասին մեր նախկին 5 տարվա ընթացքում Հովհան Մարությանի ժամանակակատվածում կատարած աշխատանքը, բայց ես չեմ ուզում շատ հեռու գնամ, հենց այսօրվա նիստից մի բառ եմ ուզում մեջբերել պարոն Մարությանի կողմից, թիմակցի կողմից, ում ունի Իզաբելա Աբգարյանը, ով երբ մենք այսօր խոսում ենք 2024 թվականի բյուջեի մասին եւ խոսում ենք հորիզոնական միջոցառումների մասին, վարկային ԵՆԲ-ի դրամաշնորային ծրագրի շրջանակում, իսկ ասելով դրամաշնորային ծրագիր, այնտեղ կա նաև մեծ գումարներ, որոնք տրամադրվում են մեր դոնոր կազմակերպություններից, Տիկին Աբգարյանը ասաց, իսկ դա ի՞նչ ծրագիր է, եւ այո, իրականում դա շատ ցավալի է, որովհետեւ այդ ծրագիրը 2017 թվականին էր դեռ կնքված, բայց մենք այդ ծրագրի մասին իմացանք օրինակ 2022 թվականից հետո, երբ սկսեցինք այդ ծրագրով զբաղվել, եւ դա նորմալ չէ, որ 2017 թվականից 2018 թվականից բազմաթիվ ծրագրերի մասով մենք ունենք այդ հարցադրումը, բա այդ ի՞նչ ծրագրեր են, որովհետև այդ ծրագրերով որևէ մեկը պրոֆեսիոնալ ձևով չէ զբաղվում կամ զբաղվում են մոտավորապես, օրինակ մետրոպոլիտենի մասով մեզ 3 տարի խոսվում էր, ասում էր, որ նա մետրոպոլիտենը կարելի է նախագծել, այսինքն 50-60, այսինքն նախագծել եւ կառուցել 50-60 միլիոնով, 2022 թվականից նոր սկսեցինք պրակտիկ աշխատանքներ այդ ուղղությամբ, որովհետեւ մինչեւ այդ ուղակի խոսվում էր այդ նախագծի մասին, հիմա արդեն նախագծման աշխատանքները ավարտական փուլում են եւ որևէ մեկի մոտ կասկած չկա, որ մենք իրականացնելու ենք այդ պրոյեկտը, բայց պարզվեց, որ մետրոպոլիտեն կառուցելը իրականում շատ ավելի թանկ է եւ նույն կառավարման ոճը անտեղյակ լինելու, ուրեմն տեղակալներով կամ վարչության պետերով կարծիքների հիման վրա, ու այսինքն հիմնվելու եւ անձամբ չտեղեկանալու եւ անձամբ գործերը չվարելու, բերել է մեզ շատ լուրջ խնդիրների։ Նրա համար մենք այսօր ունենք օրինակ ձեռբերված ավտոբուսներ, որոնք կարելի ասել շարքից դուրս են եկել եւ ընդհանրապես չեն տեղավորվում մեր տրանսպորտային ռեֆորմի մեջ, խոսքը գնում է գազել մագնիշի ավտոբուսների մասին, եւ եկեք այստեղ հաշվենք, թե ինչ գումարի մասին է, ինչ գումարի մսխման մասին է խոսքը գնում, եւ հավատացեք, սա 50 կամ 60 միլիոն դրամի պատմություն չէ, եւ եթե մենք այդ ավտոբուսները մոտ ժամանակներս երևի ուրեմն դադարեցնում ենք շահագործել, ապա ով է դրա համար պատասխան տալու եւ ում սխալ որոշմամբ է այդ գնման գործընթացը կայացել։ Եթե մենք խոսում ենք համայնքային հիմնարկի մասին աղբանության, եկեք հարցնենք, թե ով է ձեռբերել Եվրո 3 ստանդարտի աղբանության մեքենաները, որոնք այսօր շարքից դուրս են եկել։ Ես այս շարքը կարող եմ անթիվ շարունակել, որովհետև անձամբ ինքս 5 տարի եղել եմ ավականու անդամ, և հիմա նաև որպես փոխքաղաքապետ շարունակում եմ իմ աշխատանքները։ Պարզապես վստահ չեմ, որ այդ առիթը մոտ ժամանակներս կստեղծվի, որովհետև երևի պարոն Մարությանը պարզապես պատրաստ չէ լսել իրական քննադատություն և իրական դիալոգի մեջ մտնել ավականու գործընկերների կամ առհասարակ որևէ մեկի հետ։